Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը ընդունել է 3 տասնյակ քաղաքացիների, հերթական ընդունելությանը մասնակցել են Գուգարքի տարածաշրջանի, Վանաձորի և Սպիտակի բնակիչներ։ Ագրոտուրիզմի զարգացման ուղղված հերթական քայլը Լոռու մարզում, վերապատրաստվում են մասնագետները։ Սպանել սիրո համար ներկայացումը բեմադրվել է Վանաձորում, ներկայացումից առաջ ներկաները 1 րոպե լռությամբ հարգել են զոհված հայորդիների հիշատակը։ Այսօր փորձի փոխանակման նպատակով ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի պետը Լոռու մարզում էր։ Վանաձորում տնտեսական զարգացման հեռանկարները արդյունաբերական երբեմնի հսկա քաղաքի առջև ինչ խնդիրներ են ծառացել և որ ոլորտները պետք է զարգացնել, փորձել է պարզել մոլորակը։ Եվ համացանցի այսօրվա հիթը տաղանդավոր փոքրիկը իր կատարումը նվիրում է հայրենիքի պաշտպաններին։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը անցկացրել է քաղաքացիների հերթական ընդունելություն, բնակիչները այս անգամ էլ դիմել են միանման հարցերով։ Սոցիալական աջակցությունից մինչև բնակարանի խնդիր, դիմումներ ու պատասխաններ, Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ Վանաձորից Գուգարքի, Թումանյանի և Սպիտակի տարածաշրջաններից ընդունելության եկած շուրջ 30 քաղաքացիների հարցերին առավել սպառիչ պատասխաններ տալու նպատակով ընդունելությանը մասնակցում են նաև մարզպետարանի մի քանի ստորաբաժանումների ղեկավարներ։ Ինչպես բոլոր ընդունելություններին, հարցերը գրեթե նույնն են՝ սոցիալական, առողջապահական, աշխատանքի տեղավորման, բնակարանային պայմանների բարելավման ու կոմունալ կենցաղային բնույթի հարցեր։ Արթուր Նալբանդյանը պարզաբանեց, որ վերը նշված հարցերով բնակիչները պետք է դիմեն իրենց համայնքների ղեկավարներին։ Աշխատանքի տեղավորման խնդրով դիմացներին մարզի ղեկավարն առաջարկեց հետևել թափուր աշխատատեղերի մրցույթներին, խոստանալով հնարավորության սահմաններում նաև օգնել այդ հարցում։ Առողջապահական խնդիր ունեցող երկու բնակչի մարզպետի միջնորդությամբ պետպատվերի շրջանակներում բուժում ստանալու հնարավորություն կտրվի, իսկ ահա դրամական օգնություն ստանալու ակնկալիքով մարզպետին դիմեց 11 քաղաքացի։ Մարզպետն առաջարկեց դիմումներ ներկայացնել, որոնց ուսումնասիրությունից հետո հնարավորության սահմաններում խնդրանքները կբավարարվեն։ Ասա միա դիմում գրի, ինչ որ կտամ ես։ Իսկ ուսման վարձի վճարման խնդրանքով եկած երկու քաղաքացու Արթուր Նալբանդյանը պարզաբանեց, որ մարզպետարանը չունի համապատասխան միջոցներ այդ հարցում օժանդակելու համար և առաջարկեց դիմել հիմնադրամների ու բարեգործական ընկերությունների։ Ագրոտուրիզմի զարգացում Լոռու մարզում այս գործում մեծ դերակատարում ունի մասնագետների պատրաստում, այս կարծիքին են գործով մտահոգվածները, իսկ կարծիքից գործի անցել են վաղուց։ Այն ինչի մասին կպատմենք հիմա հերթական քայլն է։ Ֆրանսիացի գործընկերների հետ համատեղ ագրոտուրիզմի զարգացման ուղղված զգալի աշխատանքներ են իրականացվել մարզում Լոռի ՊԱԿ համագործակցության շրջանակներում զբոսաշրջության զարգացման նպատակով։ Այլընտրանքային ճյուղի ագրոտուրիզմի խթանմանը միտված ծրագրերից մեկն է նաև տեղական ֆերմերային տնտեսությունների զարգացման ուղղված դասընթացը։ Ագրոտուրիզմի զարգացման նպատակով նշված համագործակցության շրջանակներում մի շարք գործնական քայլեր են իրականացվել։ Կատարվել են լուրջ ուսումնասիրություններ, ընտրվել են ֆերմերային տնտեսություններ, կազմակերպվել են վերապատրաստման դասընթացներ, իրականացվել են նաև պրակտիկ աշխատանքներ։ Հերթական հանդիպում դասընթացը Հայաստանի ազգային ագրարային համասանի Վանաձորի մասնաճյուղում կայացավ։ Լոռու մարզպետարանի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանի խոսքով, մարզում ագրոտուրիզմի զարգացման հեռանկարների համար նախատեսվել են վերապատրաստումների դասընթացներ կազմակերպել Լոռու մարզից ընտրված 10-ից 12 ֆերմերների համար։ Նպատակը հետևյալն է՝ ֆերմերներին օգնել իրենց արտադրանքը գրավիչ դարձնելու և զբոսաշրջիկին վաճառելու համար։ Այսպիսով ագրոտուրիզմը Լոռիում զարգացնելու լուրջ հեռանկարներ կան և արվում է բազմաթիվ ծրագրեր մարզի տնտեսությունն այլընտրանքային աշճուղով զարգացնելու նպատակով։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սպանել սիրո համար ներկայացումը բեմադրվել է Վանաձորում, Երևանի և Լոռու մարզկենտրոնի ներկայացուցիչների արդյունավետ համագործակցությունը շարունակվում է, սա հերթական արդյունքն է։
Աբելյանական թատրոնում մինչև ներկայացման սկիզբը 1 րոպե լռությամբ հարգել են քառորդյա պատերազմում ընկած մարտիկների հիշատակը։ Անի Հարությունյանն է շարունակում։ Սպանել սիրո համար իտալացի հեղինակ Ալդո Նիկոլայի պիեսը ռեժիսոր Արմեն Բարսեղյանի բեմադրությամբ Աբելյանի բեմում էր։ Երևանի դրամատիկական թատրոնի դերասանուհի վաստակավոր արտիստուհի Լույզա Ղամբարյանի եւ Աբելյանցիների մասնակցությամբ մերօրյա կատագերգությունը կընդգրկվի Վանաձորի Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի խաղացանկում, այսուհետ Աբելյանցի դերասանուհի Ալա Դարփինյանի խաղով։ Ներկայացումը երկար տարիներ խաղացվել է Երևանի դրամատիկական թատրոնի բեմում։ Միշտ ներկայացումը սկսել է հանդիսատեսը եւ դերասանական կազմը 1 րոպե լրությամբ հարգեցին Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում վերջին օրերի լարվածության պատճառով զոհված հայ զինվորների հիշատակ։ Երեք ամիս քրտնաջան աշխատանքից հետո Աբելյանցիների հետ բեմադրեցինք այս ներկայացումը, մարտի 28-ին տեղի ունեցավ պրեմիերան, և այսօր էլ, քանի որ սա համագործակցություն է մեր թատրոնի և Աբելյանի թատրոնի հետ, այդ համագործակցությունը նաև դերասաների առումով է, որովհետև այսօր բեմում խաղալու է մեր թատրոնի, Երևանի դրամատիկական թատրոնի Հայաստանի վաստակավոր արտիստ Լույզա Ղամբարյանը Վանաձորի դերասաների հետ միասին։ Բեմադրության գեղարվեստական ղեկավարը Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Արմեն Խանդիկյանն է, նկարչական ձևավորումը վաստակավոր նկարիչ Կարեն Գևորքյանինն է, երաժշտական ձևավորող Աշոտ Փափազյան, բեմադրության պրոդյուսեր Նաիրա Ջուլհակյան։ Ինչպես կյանքում, այնպես էլ բեմում երջանկությունն ու դժբախտությունը ապրում են կողք կողքի, ներկայացում դժբախտ, խորամանկ, տարօրինակ և անմեղ կնոջ մասին։ Դե քանի որ իտալուհի է, իսկ իտալացների եւ հայերի մեջ գաղտնիք չէ, որ նմանությունները շատ են գոնե զգացմունքայինության եւ այդ զգացմունքների դրսեւորման իմաստով, անկառավարելիության իմաստով, այդպիսիկին է իմ հերոսուհին։ Ես երկար տարիներ այն խաղացել եմ Երևանի դրամատիկական թատրոնում, իսկ հիմա մեծ հաճույքով այսօր այստեղ Աբելյանցիների հետ լրիվ նոր զգացողություններով, եւ պիտի շեշտեմ, որ բարձր պրոֆեսիոնալների հետ աշխատեցի, և նույնիսկ առաջին անգամ ես կարող եմ ասել, որ խաղացել եմ իմ մշտական խաղակերների հետ դրամատիկականցիների, բայց այսօր նոր զգացողություններ առաջացան հենց այս ներուժի շնորհիվ։ Ես դրա համար ուրախ եմ, որովհետև ցանկացած ստեղծագործողի համար հետաքրքիր է, երբ որևէ նոր բան է ամեն անգամ արվում։ Այսօր իմ այս խաղանկերները ինձ տվեցին այդ հնարավորությունը։ Ես շնորհակալ եմ նրանց և կարծում եմ տեղի ունեցավ այն, ինչ պետք է տեղի ունենար տարբեր թատրոնների նորմալ աշխատուժի համատեղ արդյունքում։ Վանաձորի հանդիսատեսը, Վանաձորի թատրոնը, Վանաձորի մթնոլորտը շատ թատերային է, շատ ջերմացնող է և տրամադրող է, սրանք բարեր չեն։ Ես ամեն անգամ, իսկ սա իմ առաջին բեմելը չէ Վանաձորում, ամեն անգամ ես յուրահատուկ հաճույք և լիցքավորում եմ ստանում այս հանդիսատեսից, ես սիրում եմ ձեզ։ Պատկերացրեք, խորհրդություն համարյա թե չեմ զգացել, որտեղ ինքը շատ օրգանական դերասանուհի է ու շատ լավ մարդ է, իր դրական էներգիան օգնում է մի տեսակ, որ դու էլ չկաշկանդվես, դու էլ քեզ զգաս նորմալ։ Ինձ համարյա թե ցանկացած կերպար համարյա, այսինքն ոչ թե ցանկացած կերպար, այլ կոնկրետ կատագերգություն կամ դրամա, դե դերասան ենք, պիտի ամեն կերպարել կերտենք, այսպես ասած, ամեն ինչ նորմալ է։ Դժվարություններ բնականաբար կան, բայց հոգեհարազատ դժվարություններ են ու հաղթահարելի, սիրով հաղթահարելի։ Շատ տարքի է նման կերպարներ կերտելը, որովհետև հիմնականում խաղացել ավելի դրամատիկ կերպարներ, ավգարդը պիր, չարվոքում, և շատ տարքի է հենց կոմեդիայի մեջ ուժերը փորձել, շատ տարքի զգացողություններ է մարդու պրոցեսը կառուցելը, վերջերջ մասնագետներն ասում են, չէ՞, մեր ոլորտի կերպար ստեղծելը դա կարծես մարդ ստեղծելն լինի, ոսկորներն է ստեղծում, հետո միսն է լցվում, այսպես պրոցեսը շատ հետաքրքիր և իհարկե վայելում ես արդյունքը ներկայացում արդեն։ Ներկայացման ամբողջ ընթացքում հնչող ծափահարությունները վկայում էին այն մասին, որ ներկայացումը ստացված է։ Երևի ինչ-որ նոր բան էր վերջի շրջանում նայածներից, ամենյա նորն էր, հաջողված ներկայացում էր, կարելի ասել, որ հաջողված էր։
Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այսօր էլ ներկայացման բեմադրող խմբի ներկայացուցիչները դասընթաց են անցկացրել Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղում, այս մասին էլ կխոսի Վաչե Մատինյանը։ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղում սպանել սիրո համար բեմականացման ռեժիսորական խումբը ռեժիսոր Արմեն Բարսեղյանի գլխավորությամբ դասախոսություն անցկացրեց ուսանողների հետ։ Դասընթացին ներկա էին ինստիտուտի գրեթե բոլոր բաժիններից ուսանողներ։ Վերջիններից հետ քննարկվեց սպանել սիրո համար բեմականացումը, հետո էլ ապագա դերասանների և ռեժիսորների հետագա մասնագիտական գործունեությունը։ Այո, ինչ որտեղ պրոբլեմների հետ, հա, որ իրենք քանի որ վաղը մյուսօր արդեն պիտի սկսեն աշխատել ինչ-որ թատրոնում կամ կինո արվեստում, հա, հետաքրքրող հարցեր կան, որ արդյոք ինչպես կլինի վաղը իրենց ապագան և կինոարվեստում, և թատերական արվեստում։ Ապագա ռեժիսորներին հետաքրքրում էին նաև հմտություններ բեմադրության դերասանների ճիշտ ընտրության գործում, իսկ դերասաններին էլ հետաքրքրում էին մասնագիտական հմտություններ։ Ինչպես կանեք դերաբաշխումը, երբ որ դերասաններին չեք ճանաչում։ Տվյալ դերասանը ինչ աստիճանի կարա հասնի, կոնկրետ բեմի վրա ինքը ինչ կոմպլեքսներ ունի, կարա ինքը ցերտազապետ կոմպլեքսներից թե չէ։ Այսինքն ինքը ուներ նաև թերություններ, որ բեմադրիչը տվյալ պահին այդ թերությունները օգտագործեց իշխան իր կատարման։ Թե բեմադրող խմբի անդամները և թե ուսանողները նշեցին, որ այս դասընթացը երկու կողմերի համար էլ ուսուցողական էր։ Բնականաբար և ուսանողների համար, ինչու՞ չէ նաև մեզ համար էլ։ Նոր էլ ես ասացի երիտասարդներին, որ մենք էլ որ շփվում ենք երիտասարդության հետ, համ երիտասարդանում ենք, համ էլ կարողանում ենք հասկանալ, թե այսօր երիտասարդությունը ինչպես է մտածում, ինչ է մտածում, ինչ է ուզում։ Պարոն Բաղդասարյանը եւ ինչպես մի շարք այլ արվեստագետների հետ հանդիպումները մեզ տալիս են վարպետություն մեր հետագա անելիքների մեջ։ Մենք փորձենք ձեռք բերում, որպեսզի հետագայում կարողանանք մենք էլ մեր փորձով, մեր ապագա սերնդին ինչ-որ բան ասել։ Ինստիտուտի ուսանողները հույս հայտնեցին, որ նման դասախոսություններ կլինեն շարունակական, քանզի նման դասախոսություններով կատարվում է փորձի փոխանակում, որն ավելի լիարժեք է դարձնում նրանց պատկերացումը իրենց մասնագիտության վերաբերյալ։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում 911-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է իմ գործընկերը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի եւ պատահարների մասին կխոսենք 911 օպերատոր Աննա Ավալյանի հետ։ Խնդրեմ ներկայացրեք, ինչ արտակարգ դեպքեր են գրանցվել մարզում։ Ճգնաժամային կառավարման կենտրոնում մինչև ժամը 6-ը ստացվել է մոտ 170 զանգ, գրանցվել է 1 կենցաղային ահազանգ Փակդուր Վանաձոր քաղաքում։ Լավ, եղանակի մասին ինչ կասեք։ Լոռու մարզում մինչև ամսի 17-ը կպահպանվի տեղումնաշատ եղանակ։ Շնորհակալություն 911 օրագրի համար այսօր այսքանը։ Շարունակում ենք խոսել ճգնաժամային կառավարման կենտրոնի մասին։ Այսօր փորձի փոխանակման նպատակով ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի պետը Լոռու մարզում է եղել։ Հիմա այդ մասին։ Աշխատանքային այցով Վանաձորում էր Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի պետ, փրկարար ծառայության գնդապետ Հովհանես Խանգելդյանը։ Այցի նպատակը 911 ծառայությունում քաղաքացիների նահազանգերի ժամանակ մատուցվող ծառայությունների բարելավումն էր, մասնավորապես մի շարք նորարարություններին անձնակազմի ծանոթացմանը, ինչի շնորհիվ զգալիորեն դյուրին է դառնում ահազանգերի սպասարկումը և անհրաժեշտ իրավական բոլոր գործընթացները։ Պարապմունքները անցկացվում են բոլոր այն մարդկանց հետ, ովքեր առնչություն ունեն 911 ծառայության հետ, վերցնում են լսափողը, խոսում են ահազանգողի հետ և իհարկե փոքրիկ ամփոփում անցած տարվա հետ, քանի որ գործում է անցած տարվանից, ինչ ենք ունեցել անցած տարում, մի փոքր վիճակագրություն, առանձնահատուկ դեպքերի քննարկում և իհարկե մեր քաղաքացիների, մեր ահազանգողների հարցերին պատասխանելու, նրանց անհանգստացնող խնդիրներին ուղված տարաբնույթ առանձնահատկությունների քննարկում, որի շնորհիվ թիրախ, այսպես ասած, ընդհանուր անվտանգության աշճանի բարձրացումն է մեր ազգաբնակության։
Փրկարար ծառայության գնդապետ Հովանես Խանգելդյանը խոսեց նաև ճգնաժամային կառավարման կենտրոնի 911 փրկարար ծառայության ձեռքբերումների մասին։ Այսօր ճգնաժամային կառավարման կենտրոնում հնչած ոչ մի հեռախոսազան կամ պատասխան չի մնում։ Եթե օրինակ լորո մարզում զանգերի բազմությունը անցնում է օպերատորների թվականակին, հաջորդ զանգը ընկնում է կողքի մարզ, հաջորդ զանգը կողքի մարզ, ընկնում է անգամ Երևան, բայց մարդու զանգը չի մնում անպատասխան։ Այսինքն զուգահեռ միևնույն ժամանակ 40 զանգ կարող ենք սպասարկել, ինչը եվրոպական բոլոր չափանիշներին համապատասխանում է, և մենք այսօր ոչինչով հետ չենք ասել, հետադարձը որ նայում ենք, ուղղակի համեմատելու ոչինչ չկա։ Արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի պետը բարձր գնահատեց Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնի աշխատանքը։ Լոռու մարզը իր անձնակազմով, իր տեխնիկայով, իր արհեստավարժությամբ այնպիսի կարգավիճակում էր և այնպիսի բարձունքին էր, որ մենք առաջինը որոշեցինք հենցտեղ բացել ճգնաժամային կառավարման կենտրոն։ Եվ այս շինությունը մեր հետևում կառուցված հենց առաջինն էր, որ բացվեց մարզերում։ Գնահատականը շատ բարձր է, բավականին արհեստավարժ անձնակազմ է, 911-ի հատկապես անձնակազմը պատրաստվել է ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում, ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայում մեր, և բարձրակարգ մասնագետներ են ամիսներ շարունակ կերտել այս անձնակազմը։ Ավելին, վարչությունը ղեկավարում է մեծ փորձ ունեցող, տարիների վաստակ ունեցող մեր գործընկերը, գնդապետ Անտոնյանը։ Կոլեկտիվը շատ լավն է, ինչի հաշվին արդյունքները լինում են միշտ բարձր, և ընդհանուր առմամբ մթնոլորտը աշխատելու համար ստեղծվել է հիանալի, վերանորոգված են բոլոր տարածքները, բոլորը հագեցված են այն անհրաժեշտ պարագաներով և գործիքներով, ինչը պետք է փրկարարին, ինչը պետք է մասնագետներին, և այդ ամենը ներդաշնակի բարձր և ճիշտ ատյաններում որոշումների շնորհիվ կայացված, այո, ծառայում է ժողովրդին, ծառայում է մեր հայրենիքին, և փառկասու դեռևս չկա մեկը, որ ասի, որ այս մարզում ինչ-որ մի դեպք եղել և ինքը չի սպասարկվել կամ սպասարկել են վատ։ Սա այս որակներն են, ես այն հատկանիշներն են, որ բնորոշել օրեցուն ընդհանրապես, և հատկապես մեր Լոռու մարզային փրկարարական վարչությանը։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Վանաձորի տնտեսական զարգացման հեռանկար ներարդյունաբերական երբեմնի հսկա քաղաքի առջև ինչ խնդիրներ են ծառացել և որ ոլորտները պետք է զարգացնել, փորձել է պարզել Հերմինե Յավրյանը։ Արտադրական, գիտարտադրական միավորումներ, քիմիական արդյունաբերություն, թեթև սննդարդյունաբերություն, մեքենաշինություն, տեքստիլ եւ այլն։ Արդյունաբերական երբեմնի հսկա Վանաձորում նախորդ տարի 80-ական թվականներին զարգացած էին գրեթե բոլոր ճյուղերը։ Արտադրանքն արտահանվում էր 40 երկիր։ Թողարկած ապրանքը բարձր որակի շնորհիվ մեծ պահանջարկ ուներ թե խորհրդային երկրներում եւ թե դրանց սահմաններից դուրս։ Միջազգային ցուցահանդեսներից էլ հաստոցաշինության ու մեքենաշինության ոլորտի Վանաձորի առաջատարները մշտապես վերադառնում էին բազմակի մեդալներով, նշում է Լոռու մարզպետարանի աշխատակազմի համայնքների եկամուտները համակարգող Պաշտոնյան։ 87 թվականին մարզում արտադրանքը կազմել է 1.1 միլիարդ ռուբլի, Վանաձոր քաղաքում 618 միլիարդ ռուբլի։ Այսինքն Վանաձորը թողարկել է մարզի արտադրանքի շուրջ 58%-ը։ Եվ կարևոր տեսակարգ շիր է ունեցել մարզի արտադրանքի մեջ։ Ավելին, Վանաձոր քաղաքը իր արտադրության ծավալով, այսինքն արտադրական արտադրանքի ծավալով, հանրապետությունում եղել է երկրորդը, երկրորդ ցուցանիշն է ունեցել Երևան քաղաքից հետո։ Մենք այդ թվականներին նաև արտադրության ծավալով գերազանցել ենք նոր նախկին Լենինական քաղաքին։ Սպառման հիմնական շուկան ու պահանջարկ ստեղծող խորհրդային միության փլուզումը 88-ի երկրաշարժը 90-ականներին նաև Արցախյան պատերազմն ու շրջափակումն իրենց անջնջելի հետքը թողեցին քաղաքի արդյունաբերական գործունեության վրա, այնպես որ հետագայում իրականացրած վերականգնողական ծրագրերն ու ներդրումները միայն փոքր մասշտաբներով ու որոշակի ժամանակով խնդիրների սաստկությունը մեղմեցին։ Երկրաշարժից հետո արտադրական ձեռնարկությունները աշխատում էին 10-15% զորությամբ ու հասկանալի պատճառներով։ Այսօր, եթե վերցնենք մենք հիմա համեմատենք Վանաձորի արտադրանքը, Վանաձորում փաստորեն իր տեսարակաշարժով մարզում զգալիորեն, ինչպես նաև հանրապետությունը միջել է։ Այսօր Վանաձորում գործում է 44 ձեռնարկություն, ներառյալ փոքր ու միջին բիզնեսը։ Վերջիններս էլ ապահովում են քաղաքի ամբողջ արդյունաբերության 30%-ը։ Միջդեռ հաշվի առնելով դրան ճկունությունը, նախատեսվում է 50-60% արտադրողականություն։ 2015-ի 9 ամիսների արդյունքներով Վանաձորում արտադրվել է 3 միլիարդ 900 միլիոն դրամի արտադրանք, մարզի 80 միլիարդի դիմաց։
Վանաձորի արտադրանքը մարզի արտադրանքի ընդհանուր տեսակարգում կազմում է 4.4%, այսինքն տեսեք ինչքան ցածր է։ Այսօր իհարկե մենք գտնում ենք, որ արդյունաբերությունը Վանաձորում զգալիորեն հետ է գնացել։ Վիճակը վատ է, հատկապես այն առումով, որ աշխատատեղի առումով իհարկե, այսօր աշխատատեղը Վանաձորում դժվար է, եթե անցյալ տարվա 14 թվականի արդյունքներով գործազրկությունը մարզում կազմում է 16.9%, քաղաքներում կազմում է շուրջ 25%. Քաղաքի թեթև արդյունաբերական ձեռնարկությունները, դա Glorian, Bazum, Sarton ֆիրմաները, որոնք միջալուծ երկրաշարժից հետո չեն դադարեցրել իրենց աշխատանքը, տարբեր քանակով մարդկանց թվով աշխատողների թվով աշխատել են, այսօր էլ այդ բնակավայրում աշխատում է շուրջ 400 մարդ, ընդհանուր առմամբ Վանաձորում աշխատողների թիվը կազմում է մոտավորապես 2100 մարդ, 9 ամսվա արդյունքներով, որը նաև նախորդ տարվա նկատմամբ է որոշակիորեն նվազել, այսինքն տեսեք, եթե մի երկրաշարժ աշխատում էր 30,000 մարդ Վանաձորում, փաստորեն հիմա համարյա 10%-ն է, ամենաշատ 10%-ն է, որ արտադրության ոլորտում աշխատում է։ Աշխատում են այսօր նաև ավտոգեն ՄԸ որոշակի ընդհատումներով, իհարկե աշխատում են Polymersos-ից գիպք ընկերությունները, որոնք ևս աշխատում են, Չինվան, այսինքն փոքր ձեռնարկություններ, որոնք աշխատում են սննդ արդյունաբերական, հատկապես փոքր բիզնեսի, մանր ու միջնային բիզնեսի ձեռնարկությունները։ Պետական քաղաքականությունն ուղղված է գյուղացուն սերմացուի ձեռքբերումից մինչև բանկերից վերցրած գյուղատնտեսական վարկի բեռի թեթևացում։ Արդյունքում ավելանում են ցանկատարածությունները, ստացվում է ավելի շատ հացահատիկ, մսամթերք ու գատնամթերք, իսկ քաղաքացուն մնում է գործի դնել մեկ այլ արժեքավոր կապիտալ՝ ստեղծարար միտքը։ Տնտեսությունը կարող է զարգանալ միայն հավելյալ արժեք ստեղծելու միջոցով, իսկ այդ արժեքն այսօր մեր օրերում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում կարելի է ստեղծել, նշում է Սևակ Հովանիսյանը։ Դեթե ոլորտը այն ուղղությունն է, որ կարող է նաև մեր Վանաձոր քաղաքին հանել այդ ցաներ վիճակից։ Հաջորդ հեռանկարային ուղղությունը զբոսաշրջությունն է, սակայն այս ոլորտում մեծ քայլեր դեռևս չեն իրականացվում, հույս կա, սակայն միջոցներ ու պայմանագրեր չկան։ Մյուսը շինանյութերի արտադրությունն է ներքին սպառման համար, հաջորդը թեթև արդյունաբերության արտահանումը Եվրասիական տնտեսական միության երկրներում միջազգային շուկա։ Սա իր հերթին կախված է աշխարհաքաղաքական ու տնտեսական զարգացումներից։ Հերմինե Յավերյան, Արայն Ավակյան, Մոլորակ։ Համացանցի այսօրվա հիթը տաղանդավոր փոքրիկ իր կատարումը նվիրում է հայրենիքի պաշտպաններին, ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Դե ինչ այսքանը, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։